Պարոն Դավթյան, մարտի 1-ի գործը ըստ էության բացահայտված է, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, մարտի 1-ի գործը ըստ էության բացահայտված է, հիմա բացահայտված է, թե ոչ։ Եվ համադրությունը սխալ է քանում։ Գլխավոր դատախազը այդ հարցին ունի հետևյալ պատասխանը։ Բացահայտվածության հատվածով գործը գնացել է դատարան։ Մնացած մասով մենք ունենք անջատված մաս, որը միջդատական վարույթում է։ Բացահայտված քրեադատավարական առումով քրեական գործը միջդատական վարույթում չի մնում։ Դատական ակտ չկա, պարոն Դավթյան, եւ փշրվել է դատարանում այդ գործը։ Դատարանում գործը փշրվեց։ Եվ ես ասում եմ, ամբողջ սավանը ստացված է, որ կարճվել է դատարանը։ Ես ձեզ խնդրում եմ, դուք ինձ վարչապետի խոսքը մեկնաբանելու այդպիսի հարցադրումներ մի արեք։ Վարչապետը շատ լավ հարցրեք դա վարչապետին, կարծեմ ինքն էլ դրանով մեկնաբանություններ տվել է։ Ես գլխավոր դատախազը հրաժարական տալը ինքնանպատակ չի, եթե որևէ պետական պաշտոնատարան ինքը նախանձախնդիր է։ Հրաժարական տալը ընդհանրապես փաստը ինքնին պատասխանատվությունից խուսափել է, և հրաժարական պետք է տա տալ այն ժամանակ, երբ որ քո պաշտոնական պարտականությունները քո համոզմունքով իրականացնելու համար ունես խոչընդոտներ։ Եթե այդ խոչընդոտները չունես եւ դու նախանձախնդիր ես քո պատասխանատվության հարցում, կարծում եմ, որ դա ճանապարհ է։ Պարոն Դավթյան, հիմա մարտի 1-ի գործը բացահայտված է, թե ոչ։ Դե ես պատասխանեցի նույն հարցը, որ նորից տալիս ես։ Ասում եք բացահայտված մարտի 1-ի դատարան, բայց այնտեղ փշրվել է գործը, պարոն Դավթյան, դատարանը հակասահմանադրական ճանաչել այն հոդվածը, որով մեղադրանք եք Այո, ունենք սահմանադրական դատարանի որոշում, ունենք դրա արդյունքում առաջիացյալ դատարանի կողմից կայացված դատական ակտ, այդ դատական ակտը այդ դատական ակտը մեր կողմից վիճարկվել է վերակնիչ դատարանում համապատասխան հիմնավորումներով, հիմնավորումների մասին մենք բազմիցս հրապարակային խոսել ենք, չգիտեմ, կարծում եմ չկա եւս մեկ անգամ դրան անդրադառնալու, եւ այդ գործի մեր պատկերացրած իրավական հեռանկարի հարցով մենք նաեւ նախաձեռնել ենք դիմում սահմանադրական դատարանին։ Այսինքն մենք մեր պատկերացրած հեռանկարը հետեւյալն է. եթե մեզ հաջողվում է հասնել մեր դիմումի բավարարման սահմանադրական դատարանում, մենք հնարավորություն ենք ստանում այդ գործով ամբաստանյալների առարկները վերավորակելու եւ ըստ էության գործի քննությունը շարունակելու, ապացույցները հետազոտելու, դրա արդյունքում համապատասխան դատական ակտ։ Բայց դուք այլ հոդվածով եք մեղադրանք առաջադրել։ Իսկ եթե մեր դիմումը չի բավարարվում, այսինքն սահմանադրական դատարանը գտնում է, որ վերավորակման հնարավորություն մեր չի տալու, ուրեմն ստացվում է, որ մենք իմ ասած իրավական ճանապարհով չենք կարողանալու գնալ։ Իսկ ի՞նչ ճանապարհով է գնալու։ Մարտի 1-ի բացահայտման հարցում է դեպքում ի՞նչ ճանապարհով է գնալու։ Մարտի 1-ի քրեական գործով ասեցի, նախաքննության փուլում անջատված մաս կա, որն իր մեջ ներառում է ոչ միայն անձանց սպանությունների վերաբերյալ հատվածները, այլ նաև այդ գործընթացին առնչված բազում այլ հանցավոր դրսևորումներ։ Եթե դրա քննության արդյունքում կպարզվի, այդ թվում նաև այսօր գործում եղած կամ երեկ եղած ամբաստանյալների կողմից այլ հանցավոր դրսևորում, ուրեմն միջդատական վարույթի գործով նրանց նկատմամբ սահմանադրական կարգ տապալվել է, թե ոչ այդ օրը։ Իրավական ճանապարհով գնալ այդ դեպքում, եթե դիմումը չբավարարի սահմանադրական դատարանին, ուրեմն դատարանի վարույթում եղած մեղադրանքի մասով անելիք ավարտվում է։ Այսինքն գործը փակվում է։ Այս մասով անելիքը ավարտվում է իրավական։ Ստացվում է 3 տարի դատական վարույթում գտնվում։ Պարոն Դավթյան, ստացվում է, որ 3 տարի դատախազ։ Այս 3 տարվա համար։ Ինչպես։ Նաև հայց են ներկայացրել իշխանության դեմ այս 3 տարիների համար։ Շատ լավ, հիմա ներկայացրել են չներ։ Պարոն Դավթյան, ստացվում է, որ դատախազությունը 3 տարի։ Ի՞նչ մեջ է, նոր հանգամանքներ եք հիմա փորձում ի հայտ բերել։ Իսկ մեկը չի ստացվում, մյուսով եք։ Ինչ խնդիր է դրել արդյոք։ Նոր հանգամանքներ չենք փորձում ի հայտ բերել։ Քրեական գործի նախաքննությունն ընթանում է։ Այդ քրեական գործով նախաքննության առարկա են բազմաթիվ հանցավոր դրսևորումներ, այդ թվում 10 անձանց սպանությունները։ Հիմա եթե ավելի պարզ մեկնաբանեմ ձեզ, ոչ իրավիճակից կտրված եմ ասում, եթե վաղը պարզվի, որ որևէ մեկը այդ 10 անձանցից մեկի սպանությունն է կատարել, պարզ չի, որ այդ անձին դրա համար հետապնդումը իրականացվել։ Պարոն Դավթյան, դուք 3 տարի շարունակ 10 անձանց սպանության գործը ստայության չեք քննում, դուք մեղադրանք եք առաջադրել 301 հոդվածով, որը հարցերը ճիշտ է։ Ձեր կողմից վերահսկում եք քննվի, այո, պահանջում ենք ու այսօր ենք պահանջում ու վաղն ենք պահանջելու ու դատախազական ներգործության բոլոր միջոցները կիրառվելու են, որպեսզի բացահայտեն։ Ստացվում է, մի հոդվածով չի ստացվում, մյուսով եք փորձելու։ Դե դու սխալ մեկնաբանեցիր իմ ասածը։ Դե ձեր ասածը ո՞նց է ստացվում։